Բժիշկ Իսպիրյան, ես մի հատ սենց տարօրինակ պրոբլեմ ունեմ։ Եկել եմ իմանամ էդ բուժվող ա, թե չէ։ Հանգիստ ասա, տղա ջան, էնքան հիվանդներ են բուժվել, դու ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը։ Բայց եթե հանկարծ չբուժվես, չհուսահատվես, էլի ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը։ Բժիշկ ջան, երբ որ կնկաս հետ էն բանից ենք անում, ուրեմն հենց այդ տանում ենք, դրա ժամանակ մրսում եմ։ Հետո որ հաջորդ անգամ ենք անում, շոքում եմ։ Ոնց որ մի անգամ մրսում եմ, հաջորդ անգամ շոքում եմ։ Շատ տարօրինակ է։ Կներեք, իսկ ձեր կինը որտե՞ղ է։ Միջանցքում։ Խնդրում եմ, նրան ներս հրավիրեք։ Ձեր ամուսինը շատ տարօրինակ բողոքներ ունի։ Նա ասում է, որ ձեր հետ սեռական հարաբերությունների ժամանակ մի անգամ մրսում է, իսկ հաջորդ անգամ շոքում։ Ոչ մի զարմանալու բան չկա։ Մի անգամ հունվարին ենք անում, մյուս անգամ հուլիսին։